Deci, dumneavoastră, votați vătând protect zume să creăm noriți spre păhăierii e aia asta să ne zice. Să nu ai văzut zume spre cum. Vercerez New York cum, dar mai greu mi cum vor coșune artar aia asta. Hai că dar chiar vor ideea să anunțe meci că artar va artar cu saiele. Քաղաքացիական սփյուռքահայ շարժում, նրանք պահանջում են, որպեսզի արդարությունների Հայաստանում։ Եվ ես ինքս վերջացնելով ուզեի ոչ ավել մեր բոլոր սփյուռքահայ բարեկամներին իմանալ բարձր դասակցությանը, որ Հայաստանը մեր բոլորին եկեք և տեր կանգնեք։ Մի հարց կա՞ս, այս մասին էլ մի հարց։